Ողջունում եմ ձեզ սիրելի հայրենակիցներ, հայրենիքում, Արցախում, արտերկրում ապրող։ Արցախը կրկին օրհասական վիճակի մեջ է։ Կրկին մեր թշնամիները օգտվում են առիթից, անպաշտպան վիճակից, այո։ Եվ երբ որ մեր երկրում կարևոր իրադարձություն է տեղի ունենում, երբ որ մենք մի փոքր շեղվում ենք իրականությունից, նրանք անպայման թույլողակը բռնում են։ Եվ ահա կրկին այս անգամ կրկին ագրեսիա, բայց թաքնված ագրեսիա։ Սիրելի հայրենակիցներ, ահա խնդրեմ, դիտարկենք Արցախի քարտեզը։ Չնայած իմ ելույթներում ես խոսել եմ, որ Արցախի համար բարդ օրեր են, եւ անցած շաբաթ նշեցի, որ մինչեւ փետրվարի կեսերը մարդ լարվածություն է նկատվում, թեթև կրակոցներ, ընդհանուր լարվածություն։ Եկեք հասկանանք, ինչու՞մն է կայանում հարցը։ Ահա, սա Արցախի քարտեզն է։ Արցախի հանրապետության քարտեզը։ Առաջին հայացքից քարտեզը ընդհանուր առմամբ արևը ղեկավարությունն է, եթե մոտ 1 ժամ հետ տանենք, ահա 12-ի դրությամբ համարյա ժամը հաշվի չենք առնում, արևը կույսում, տրիգոն, Ուրան, Նեպտուն, բարձրացող հանգույց, այո, ղեկավարությունը այստեղ կրկին ապրում է, աշխատում է իր ցանկացածի նման, այո, օրենսդին համակարգն է, կառավարման, պետական կառավարման մարմիններն են, նրանք աշխատում են ինչպես ցանկանում են, խոչընդոտներ չկան։ Մարսն էլ կշարքի կենթանակերպում է, Մարսը բանակն է, բայց այստեղ շատ կարևոր հանգամանք, ես մոտ 1 տարի առաջ խոսել եմ հաղորդումներում Արցախի մասին, Լուսինը ժողովուրդն է, սիրելի հայրենակիցներ, Լուսին Արցախի քարտեզում Մունդան աստղաբանության մեջ դա ժողովուրդն է։ Լուսինը գտնվում է երկորյակի կենթանակերպում, երկորյակը երկակի նշան է, փոփոխական նշան է, եւ հենց այդ օրը, երբ որ Արցախի հանրապետությունն է հրճակվել, Լուսնի տվյալ դիրք ենթադրում է անընդհատ փոփոխություններ Արցախի քարտեզում եւ այդ ժողովրդի, մեր հայրենակիցների կյանքում, բնակության վայրի հետ կապված երկընտրակի հարց է դրված։ Երկու պետությունների ճնշման ներքո կլինի, որտեղ մենք ունենք 24-25 թվականներին բարդ կոնֆիգուրացիա Սատուրնը ձգնել կենթանակերպից, Լուսնի հետ անբարենպաստ դիրքեր պետք է կազմի։ Եվ այս պահի դրությամբ, եթե դիտարկենք, թվում է քարտեզը Լուսինը նորմալ վիճակում է, բայց որքան հիշում եք, տարանցիկ քարտեզում դիեզերքի տրանզիտներ, այսպես է կոչվում կանխատեսման մեթոդը, Մարս մոլորակը գտնվում է երկորյակի կենթանակերպում եւ այն նահանջ վիճակով է։ Հիմա դնեմ այդ քարտեզը։ Ահա, այստեղ եթե մենք դիտարկենք Արցախի քարտեզը, տեսնում եք Լուսինը երկորյակում, ժողովուրդը կախված է առօրյա կենցաղային կյանքում, կախված է նրանց կեցությունը, փոխադրամիջոցներից, ինֆորմացիայից, ճանապարհներից, հա, տեսնում եք այս վիճակում, եւ երբ որ մենք հենց այս պահին դիտարկենք տարանցիկ քարտեզը, նկատելի է Մարս մոլորակի ուղիղ տեսնում եք ուղիղ 14 աստիճան, իսկ Լուսինը մոտավորապես այստեղ 17-14, իրավիճակը սրվել էր դեկտեմբերի 8-ին կայացած լիալուսնից հետո։ Որոշակի պարզաբանումներ, եւ որքան հիշում եմ, հանդիպում տեղի ունեցավ մեր երկրի ղեկավարների եւ նաեւ մեր գործընկերների միջեւ, այո, եւ ըստ երրորդին պայմանավորվածությունները հաջող չեն ընթացել, եւ ահա, երբ որ դիտարկում ենք դեկտեմբերի 8-ի քարտեզը, տեսնում եք Լուսին Մարս, այստեղ արևը, լիալուսին, երկորյակի եւ աղեղնավոր առանցքում մինչ պետական ճանապարհների հետ կապված կարևոր այս գործընթացը ըստ երևույթին հասել է իր կուլմինացիան։ Սիրելի հայրենակիցներ, բայց մինչ այդ Մարսը ուղիղ ընթացքով ընթանում էր սեպտեմբեր ամսին, եւ այստեղ, եթե մենք 2 ամիս հետ ենք դառնում սեպտեմբերի 17-ի մոտակայքում, 10-17 մինչ 25 այդ մոտակայքում Մարսը արդեն 10-ի մոտակայքում հատում է այս Լուսնի հետ միացումը, առաջ է գնում։ Սիրելի հայրենակիցներ, այս խնդիրը
Խնդրի հիմքը դա սեպտեմբերյան պայմանավորվածություններն են։ Պայմանավորվածություններ միջանցքի հետ կապված, ճանապարհների հետ կապված, և մեր հակառակորդները, մեր թշնամիները շատ լավ պատկերացնում են իրավիճակը և շատ լավ տեղեկացված են, նրանք ունեն մասնագետների մի մեծ խումբ, որոնց խորհրդով կազմակերպվել է այս բարդ իրավիճակը, և իհարկե այնտեղ նաև ռազմական մասնագետները, զինվորականները իհարկե խորհուրդներ տվել են, բայց տեսնում ենք, այս պահի իրավիճակը հստակ կապված է սեպտեմբերի կեսերի պայմանավորվածությունների հետ, և նրանք այդ միջոցով մարսը նահանջող վիճակում այս պահին ետ են դարձել իրենց առջև դրված նպատակների իրականացմանը։ Ինչ է կատարվում այստեղ, սիրելի հայրենակիցներ, սիրելով իրավիճակը, մարսը երկվորյակ կենդանակերպում ավելի շատ նա ինֆորմացիոն դասում է, երկվորյակը դա փոխադրամիջոցն է, օդն է, շփումն է, այո, նրանք կտրել են մեր հայրենակիցների շփման, օդը շնչելու, այդ օղակները շատ կարևոր։ Եվ սիրելի հայրենակիցներ, նպատակ ունեն այս միջոցով, քանի որ մարսը դեռ ետ է վերադառնելու իր այս դերքին, տեսնում եք հունվարի 15-ի մոտակայքում նա դեռ նոր նահանջ վիճակից, արդեն տեսնում եք այստեղ սկսում է ստացիոնալ նահանջ, չէ, կամաց կամաց առաջ է գնում, 13-ից հունվարի մարսը առաջ կգնա։ Եվ եթե մենք ուշադիր նայենք, փետրվարի 15-ի մոտակայքում կրկին մարսը գտնվում է լուսնի վրա։ Եթե այս ընթացքում չստացվի նրանց ինչ-որ բան իրագործելը, ապա նրանք կփորձեն այդ ամենը իրականացնել փետրվարի կեսերի այդ ժամանակահատվածում։ Հույս ունենանք, որ կարողանան կանխել, այստեղ գերտերություններն են, համապատասխան ուժերն են, բայց միևնույն է, նրանք ագրեսիվ գործողություններ են գնում, և քանի որ Յուպիտերը դեկտեմբերի 20-ից արդեն մտնում է խոյի կենդանակերպ, իսկ մարսը հանդիսանալով խոյի կենդանակերպի ղեկավարը ավելի մեծ ուժգնությամբ կարող է գործել, և Հայաստանի անկախության քարտեզում 7-րդ տունը գտնվում է խոյի կենդանակերպում, նրանք կարծես թե պատրաստվում են ռազմական էսկալացիա, և մեկ անգամ չէ, որ ասել եմ, որ դեկտեմբերի վերջ լարումներ կան Հայաստանի մյուս քարտեզում, այնտեղ ընտրությունների օրվա հետ կապած, այդ քարտեզում խնդիրներ կան փետրվար ամսվա, այդ ժամանակահատվածում նորալուսին կա այնտեղ, և նաև ապրիլ-մայիս ամիսներին, և մարսը խեցգետնի կենդանակերպ մուտք գործի Յուպիտերի հետ անբարենպաստ ասպեկտներով։ Եվ ահա, դիտարկելով այս պահի քարտեզը, բանակցությունները ուղղակի արդյունք չեն տա այս պահի դրությամբ, հույս ունենակ, որ նրանք չեն կրակի երկորակ կենդանակերպում, ավելի շատ նրանց օգտագործվող զենքը ինֆորմացիոն դաշտում, նրանք ավելի հիբրիդային պատերազմի կգնան, կաղավաղեն ինֆորմացիոն դաշտը, երկվորյակը դա այնպիսի զենքեր կօգտագործեն, որոնք օդի հետ են կապված, բայց ծանր այդպիսի ինչ-որ զինատեսակներ այս պահի դրությամբ ոչ, բայց նրանք անտարբեր չեն կսպասեն, որ Յուպիտերը մտնի խոյի կենդանակերպ։ Սիրելի հայրենակիցներ, վիճակը այսպիսին է, փաստորեն սկսվել է այդ իրավիճակը սեպտեմբերի կեսերին, խորանում է, ետադարձ այդ իրավիճակին տեղի ունենում հենց հիմա մոտակա օրերը, մոտ ամսի 8-ներ, առավել լարված դեկտեմբերի 1-ը, 8-ը, այդ ժամանակահատվածում տեղի ունեցող բանակցությունները, խոսակցությունները միջպետական ճանապարհների միջանցքի հետ կապած արդյունք չի տվել։ Այդ իսկ պատճառով իրավիճակը այսպիսին է դարձել մեր թշնամիների հրահրմամբ, և կրկին վերադարձ կլինի այդ ժամանակահատվածին, այդ խնդիրներին փետրվարի 15-ին, եթե այս պահին չստացվի նրանց մոտ, ապա նրանք կփորձեն այն իրականացնել մինչև փետրվարի կեսերը։ Մինչ մարտի 20-ի մոտակայքում, ինչպես հիշում ենք, մարսը դեռ գտնվելու է երկվորյակի կենդանակերպում, իհարկե այստեղ անցնում է
բարդ իրավիճակները, ուղիղ լուսնի հետ կապված այդ իրավիճակը, բայց նա կթողնի, ահա մարտի 20-ից հետո կամաց կամաց կհանգստանա, բայց այստեղ Մարսը մութ գործելով խեցգետնի կենդանակերպ, խեցգետինը ջրային տարածքներն են, նրանք կսկսեն արդեն շահարկել ջրի հետ կապ, ջրային տարածքների հետ կապված հարցերը։ Եվ քանի որ գիտենք մեր երկրի ղեկավարը Քարտեզը արևը գտնում է երկվորյակի կենդանակերպում, իսկ այս պահին Մարսը նահանջող վիճակով, սիրելի հայրենակիցներ, կամաց-կամաց մոտենում է նրա արեգակին, խիստ ճնշումների ազդեցության տակ է գտնվում նրա Քարտեզը, այո, եւ այդ բարդ իրավիճակները, ճնշումները նրա հանդեպ ավելի կուժեղանան մինչև դեկտեմբերի 22-ը, նրան կպարտադրեն ստորագրել, կրկին նշվում երկվորյակի աղեղնավոր այդ առանցքում միջպետական ճանապարհի արտերկրի հետ կապված կարևոր փաստաթուղթ։ Եվ դիտարկելով նրա Քարտեզը, հասկանում ենք, որ այդ ճնշումները կակտիվանան հունվարի 31-ն է, այսպես կուլմինացիան, ամենաբարձր կետը հունվարի 31-ը, հունվարի 20-ից հետո մինչ փետրվարի առաջին տասնօրյակը։ Տեսնենք ինչպես իրավիճակները կզարգանան, սիրելի հայրենակիցներ, հաղորդումը քաղաքական չէ, ես ռազմական փորձագետ չեմ, բայց դիտարկելով Քարտեզը տեսնում ենք, որ իրոք իրավիճակը վերահսկողությունից ուղակի դուրս է մնում։ Հույս ունենանք, որ կարողանան բանակցել, բանակցությունները դրանք կշարքի կենդանակերպն է, երկորյակը խոսակցություններն են, համոզելու կարողությունը, ճկուն պետք է լինեմ մեր ղեկավարությունը, մեր սփյուրքը, մեր ժողովուրդը, որպեսզի կարողանան լուծել ևս մեկ բարդ խնդիր։ Տեսնում ենք, որ մեր հակառակորդները երբեք քնած չեն, նրանք ամեն օրն օգտագործում են իրենց բարգավաճման և իրենց թշնամիներին կազմալուծելու և նրանց երկիրը քանդելու մասին։ Եվ այսպիսով շնորհակալություն կրկին նախորդ հաղորդման այդ նամակների համար, շնորհակալ եմ բոլորդ, որ դիտում եք հաղորդումները։ Ես էլ փորձում եմ իմ կողմից մի փոքր օգտակար լինել ձեզ։ Իրավիճակը բարդ է, փորձենք ուշադիր լինել, երկորյակը դա ուշադրությունն է, միտքն է, մեր միտքը սևեռենք մի երկրի բարօրությանը։ Տեսություն մինչ հաջորդ շաբաթ։